Արդից օգտվելով եւս մեկ անգամ ուզում եմ ողջունեմ բոլորին։ Շատ գոգիկ եւ փոքրիկ ձեվաչափ է այս տարի Սլավյանսկի բազարի նախընտրական գործընթացը։ Իհարկե, ինչու համար ենք այսպես իրականացրել, ես ուզում եմ որպես կազմակերպիչ մի երկու բառով ներկայացնել։ Խնդիրը նրանում է, որ տարիներ շարունակ մենք մանկական կատարողների կազմում իհարկե շատ մեծ հայտերի քանակ է լինում, եւ երբ որ երեխաները գալիս են եւ ելույթ են ունենում, այսպես անցնելու եւ չանցնելու հետո երեխաները հետ ցնցում են տանում եւ ստրես է իրենց համար լինում, դրա համար մենք այն հայտերից, որոնք որ իրատեսական են գտել, որ կարող են իրապես այստեղ մրցել բեմում, մենք ընտրել ենք ամենասահմանափակ թվաքանակը և հերո ենք պահել երեխաներին իրենց ստրեսային ցնցումներից եւ այլնից, այս գործառույթն է պարզապես գործել, դրա համար փոքր է նել այս տարի առաջ։ Ուրիշ տարիներին, գիտեք, անընդհատ մենք շատ տարբեր ձևաչափերով իրականացել ենք, այս տարի կարծում եմ այսպես ավելի ճիշտ է։ Առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել բոլոր ելույթ ունեցողներին, շնորհակալություն հայտնել բոլոր ուսուցիչներին երեխաներին պատրաստելու համար, իրենց բալիկներին, բոլորն էլ տաղանդավոր են և հետաքրքիր, ինձ համար այսօր կոնկրետ ելույթ ունեցած բոլոր բալիկները ունեն ապագա և իրենք ապագայում հրաշալի երաժիշտներ, երգիչներ են դառնալու, եթե շարունակեն։ Ուսուցիչներին շնորհակալություն, շնորհակալություն բոլորին, շնորհակալություն իմ կոլեգաներին, ովքեր որ միշտ ինձ հետ են և անմնացորդ նվիրված են այս նախագծին, սկսած այստեղի նախընտրականից, վերջացրած արդեն Սլավյանսկի բազարում, թե ժյուրիի կազմում, թե մեր մասնակիցներին ուղեկցելու, թե նրանց պատրաստելու գործում եւս։ Մենք այսօր բոլոր իհարկե մասնակիցներին կհանձնենք դիպլոմներ մասնակցության համար, որից հետո իհարկե կհայտարարենք մանկական կատարողների ներկայացուցիչին, ինչպես նաև գաղտնիք է իհարկե, բայց կներկայացնենք, թե ով է նաև այս տարի ներկայացնելու ի վերջո երիտասարդ կատարողների կազմում Հայաստանը Սլավյանսկի բազար միջազգային մրցույթում։ Մինչ այդ կարծում եմ իմ գործընկերները ինչ որ ասելիք ունենան, խնդրեմ դիքի նորացնեն։ Դե արդեն Վրիշկ Իրապեսյանը այնքան բան ասեց, որ պետք չթողեց, որ ես էլ ասեմ։ Իհարկե ես էլ սրտաց միանում եմ իրեն ասացներին, շնորհավորում եմ բոլոր մեր տաղանդավոր երեխաներին լավ ելույթների համար։ Ես միայն մի բան կարող եմ ասել, օրինակ մենք ընթացքում հարցրեցինք, որ ինչ ես ուզում դու դառնալ, ասեց ես ուզում եմ դառնալ երգչուհի կամ երգիչ, ուրեմն դու պետք է մի բան հասկանաք, որ լավ երգիչ կամ երգչուհի դառնալու համար դու պետք է շատ աշխատեք, իսկ դուք բոլորդ այդ լավ տվյալները ունեք, ուղղակի պետք է ավելի շատ զարգացնել։ Ես կրկին անգամ շնորհավորում եմ ձեզ, միշտ այդպես պայծառ, միշտ այդպես ուրախ ձեզ տեսնեմ, և ամենալավ բաներն եմ ձեզ ցանկանում։ Ողջույն բոլորին, նախ շնորհավորում եմ բոլորիս, որովհետև նման իրավիճակները սկսած են մարդկանցից, ովքեր ուղեկցում են մասնակիցներին և վերջացրած իհարկե մասնակիցներով մեծ փորձություն են մեզանից յուրաքանչյուրի համար։ Ես եւս շնորհավորում եմ ձեզ, սիրելի փոքրիկներ, անկախ նրանից ում անունը այսօր կհնչի, ես հարգելի ու հասկանալի պատճառներով ուզում եմ կիսվել ձեզ հետ մի մտքով, որ եթե ձեզ մոտ այսօր այս պահին չակերտավոր չստացվեց, աշխատեք, ինչպես քիչ առաջ նշեց Տիկին Հովանիսյանը, ավելի շատ աշխատեք, որպեսզի կարողանաք ստանալ այն այոն, որի համար դուք այսօր պայքարում եք։ Շնորհակալ եմ։ Լավ, երեխաներ, ես ձեզ ողջունում եմ բոլոր մասնակիցներին, շատ բարդ ուղի եք ընտրել, բայց եթե ընտրել եք այս ուղին, ուրեմն պետք է գիտակցենք, որ նաև լինում են այսպիսի իրավիճակներ, որ ձեզ մասնակիցներից մեկը միայն կարող է ներկայացնել Հայաստանը մանկական Սլավյանսկի բազար մրցույթում։ Եվ ինձ ուզում եմ ասել, որ այո, դուք պետք է աշխատեք, ինչպես պարոն Կիրակոսյանը ասեց, Տիկին Հովանիսյանը, այո, դուք պետք է աշխատեք։ Ուրախ եմ, այսօր շատ լավ անցավ այստեղ պարոն Կիրակոսյան, Շարլ Ազնավուրի անվան մշակութային արվեստի պետական կոլեջի նորակառուց դահլիճում, և կարելի է սա հետաքրքիր ավանդույթ սարքել, դարձնել, և այո, ինչու՞ չէ, մշակութային միջոցառում անցկացնել։ Շնորհավորում եմ ներկաներին, մասնակիցներին նույնպես, պատրաստ եք, հա, արդեն ասենք, հա, այժմ թող մեր գործընկերները բոլոր մասնակիցներին պարգևատրեն հավաստակներով մասնակցության համար։
Համաստագիր մրցույթի մասնակցության համար շնորհվում է Վահագն Բոնոյանին։ Նույնպես շնորհվում է Համաստագիր մրցույթի մասնակցության համար Էլեն Մկրտչյանին։ Անահիտ Գալստյանին, հերթական հավաստագիրը շնորհվում է Անրի Մանասյանին և Սեդա Սանդուրյանին։ Շնորհավորում եմ, շնորհակալություն, խնդրեմ։ Եվ շնորհավորում ենք այս տարվա մասնակցին, ով կներկայացնի Հայաստանը Սլավյանսկի բազար մրցույթում, Վիտեբսկում։ Բարձր ծափարություններով ողջունում ենք մեր մանկական հաղթողի Անահիտ Գալստյանին։ Շատ բարձր։ Պարոն Կիրակոսյան, մենք ուրախ ենք, որ ունենք մասնակից ձեր շնորհակալություն ու սիրելի մասնակիցներ, պատրաստվենք մյուս մրցույթներին, պարապենք, լավ, և մաղթենք մեր ներկայացին նույնպես հաջողություն։ Շնորհավորում ենք Անահիտ, կարի շնորհավոր։ Եթե շատ լավ առաջի տեղը գրավելով վերադառնա Հայաստան։ Եթե շնորհավորենք Անահիտին։ Եվ ամենահետաքրքիր հատվածը ևս մնացել է մեզ մոտ, եթե թույլ կտաք, ես այս պարտականությունը իմ վրա եմ վերցրել, որտեղ շատ բազմաթիվ քննարկումներ տեղի ունեցան, ինձ թե լրատվական դաշտից են շատ զանգահարել, թե իմ ընկերները, մտերի մարդիկ ևս, արվեստի մարդիկ ևս շատ-շատ, բայց ոչ ոքի չեմ հայտնել իրողությունը։ Այս տարի Կազմկոմիտեն մենք բոլորս միասին քննարկել ենք շատ երկար, ունեցել ենք տարբեր թեկնածուներ բնականաբար մեր կոլեգաներից և մտածում ենք ում տալ այդ ճանապարհը և ում հետ գնալ այս տարի այդ ճանապարհը։ Եվ բազմաթիվ այսպես միասին իհարկե քննարկումներից հետո եկանք մեկ կարծիքի և շնորհակալ եմ իմ գործընկերներին, որ նրանք ևս կիսեցին ինձ հետ այդ կարծիքը, որ Հայաստան այս տարի պետք է ներկայացնի հետևյալ մեր հրաշալի գործընկերը։ Եվ թույլ տվեք անունը հայտարարել, որից հետո լրատվականները արդեն սակակիսվեն։ Եվ այսպես, 2023 թվականի հուլիսի 12-ից 17-ը Բելարուսի Հանրապետության Վիտեբսկ քաղաքում կայանալիք Սլավյանսկի բազար 2023 32-րդ երիտասարդ կատարողների ամենամյա միջազգային մրցույթում Հայաստանը ներկայացնելու է Սյուզաննա Մելքոնյանը։